Հայ-ամերիկյան առողջության կենտրոն։ Կրծքագեղձի քաղցկեղի բուժման միակ երաշխիքը վաղ հայտնաբերման հիվանդության կանխարգելումն է, որի նպատակով էլ կենտրոնը գերհագեցած է ախտորոշման համար անհրաժեշտ նորագույն տեխնիկայով։ Կրծքագեղձի հետազոտության իրականացման համար երաչափ թվայնացված մամոգրաֆներ, շերտագրմամբ, գերժամանակակից ուլտրաձայնային սարքավորումներ, ներքին օրգանների, կրծքագեղձի, վահանագեղձի հիվանդությունների ախտորոշման համար, ոսկրային հյուսվածքի խտության որոշում դենսիտոմետրիկ սարքի միջոցով, գինեկոլոգիական հիվանդությունների կանխարգելում և բուժում, PAP test, շագանակագեղձի քաղցկեղի կանխարգելում, ուրոլոգիական բոլոր հիվանդությունների բուժում, բարձրակարգ ատամնաբուժական ծառայություններ, ընտանեկան բժշկի և էնդոկրինոլոգի ծառայություններ, բջջաբանական լաբորատորիա, ինչպես նաև տեխնիկապես գերհագեցած վիրահատարան էնդոսկոպիկ և բաց վիրահատությունների համար։ Հայ-ամերիկյան առողջության կենտրոն։